ըստ էության քարոզարշավը մեկնարկել է, վերադասավորվում են բոլոր ուժերը, բայց վերջին շրջանում տեսանելի է, որ ընդդիմադիր դաշտի հիմնական խաղացողները, անգամ այն մարդիկ, ովքեր որ անցողիկ շեմը հաղթահարել կարող են միայն իրենց երազներում, այսպես ընդունելով այդ իշխանությունների նետած արհեստական օրակարգը, Ռոբերտ Քոչարյանի վարչապետ դառնալու այսպես սցենարի դիտարկումը իրար հերթ չտալով հայտարարում են, որ մենք Քոչարյանին վարչապետ չենք ընտրելու։ Ուժեր կան, որ հայտարարում են, որ մենք առաջինն ենք, մենք ենք ձևավորելու իշխանություն եւ այլն եւ այլն, եւ իմ համեստ կարծիքով, չգիտեմ կհամաձայնեք թե չէ, մենք այս ընտրապայքարում բավականին համեստ ենք մեզ պահում։ Թույլ տվեք արձանագրել։ Չկա ագրեսիա, մեծ հանդուրժողականություն, նաև նոր եկած ուժերի նկատմամբ բավականին մեծ հանդուրժողականություն, բայց այս ֆոնին ես ուզում եմ, որ նաև այս զրույցի հատվածը մենք ծավալենք մեր թիմակիցների նաև համար, այն մարդկանց, ովքեր գնալու են հունիսի 7-ին եւ ընտրելու են Հայաստան դաշինքին, ընտրելու են ձեզ, որովհետև կարող է տպավորություն ստեղծվի, որ մենք չենք պայքարում իշխանություն վերցնելու համար, մենք պայքարում ենք խորհրդարան անցնելու եւ այլ ուժի ներկայացուցչին վարչապետ ընտրելու համար։ Այս մեսիջը մենք պետքա մեր աջակիցներին նաև շատ հստակ տանք, որ մարդիկ շատ հստակ հասկանան, արձանագրեն, պատկերացնեն, որ միայն մենք ենք պատկերացնում ստեղծված իրավիճակի ամբողջ դժբախտությունը եւ միայն մենք ենք իդեմս ձեզ տեսնում դրա լուծումները։ Այս վերջին ձեր մտորումներով, եթե կարելի է կիսվեք այս իմ ասածների հետ կապված։ Զգայուն թեմա է եւ այդ զգայունությունը գալիս է նրանից, որ մենք միշտ ասել ենք, որ մեր հիմնական նպատակը Նիկոլ Փաշինյանից ազատվելն է։ Եվ սա ինչ որ չափով մեզ նաեւ պարտավորեցնում է միգուցե կառեկտության ավելի մեծ աստիճան ունենալ բոլորի նկատմամբ, քան անհրաժեշտ է զուտ ընտրապայքարի տրամաբանության մեջ։ Բայց մի հատ նայենք, ասենք, այս վերջը 5 տարին անզիջում պայքարով ամղել։ Ամենից ռադիկալ անդիմադիր ուժը ով է եղել, որը մասնակցել է բոլոր եւ փողոցային եւ խորհրդարանական sense ամենից սուր քննարկումներին կամ իրադարձություններին։ Մենք ենք եղել։ Միգուցե նաեւ այս ընթացքում մեր ակտիվությունը եւ մեր այդ ռադիկալիզմը ավելի մեծ սպասելիքներ է առաջացրել, քան մենք ի վիճակի ենք եղել ապահովել։ Եվ դա ինչ որ չափով ենթադրում է, որ նաեւ մաշեցնում էր կոնկրետ մեզ որպես քաղաքական միավորի։ Բայց դա մաշեցնում էր նաեւ իշխանության եւ այդ առաքելությունը, այդ բեռը մենք ենք տանում։ Սա փաստ է, չեմ կարծում, թե որևէ մեկը կարող է ժխտել, որովհետեւ այսօր ասենց թունդ անդիմադիրներ են դարել նրանք, ովքեր շատ բարեամփյուր շփվում էին եւ համագործակցում էին նաեւ ԿՊ-ի հետ։ Սա ակնհայտ է, չէ, երևում է սա։ Բայց կրկնում եմ, մեր նպատակը հիմա այս մարդուց ազատվելն է, այս չարիքից ազատվելն է եւ սա միակ ճանապարհն է Հայաստանին նաեւ ազատել ապագա արհավիրքներից։ Մենք մտել ենք պայքարի մեջ հաղթելու համար։ Սա անկասկած։ Այո։ Բայց այդ հաղթելու ճանապարհին մենք չենք ասում, սրան ընդունում ենք, նրան չենք ընդունում, սրա հետ համագործակցելու ենք, նրա հետ չենք համագործակցելու։ Կա ուղղակի սահմանադրություն եւ միգուցե այն ինչ որ ես ինքս հայտարարել եմ դեռ մի քանի ամիս առաջ, որ ով ավելի շատ ձայն հավաքի ընտրությունների ժամանակ նա վարչապետ առաջադրելու իրավունք ունի։ Սա սահմանադրական նորմ է, ես չեմ հորինել։ Բայց մենք պայքարում ենք այո հաղթելու համար։ Կգնահատի մեր sense վերջի 5 տարվա արածը մեր ժողովուրդը, մեր ընտրողը։ Հիմա կտեսնենք։ Կախված է նաև մեզանից, կախված է մի շարք այլ հանգամանքներից։ Բայց մոտեցումը սա է։
Այսինքն մենք ձգտում ենք իշխանություն Իհարկե վերցնալու։ ձգտում ենք իշխանություն։ Մենք չենք ձգտում խորհրդարանում երկրորդ ընդդիմադիր ուժ լինելու, երրորդ, չգիտեմ, կամ առաջին թեկուզ, Սենց ասեմ, ես որտեվ անուններ ձեր հայտարարությունը, պարոն նախագահ, կներեք, որտեվ ձեր հայտարարությունը այս ընթացքում ես ուզում եմ արձանագրել, որ շատ կոնկրետ մանիպուլացնում են։ Շատ կոնկրետ մանիպուլացնում են որոշ մարդիկ։ հիմա չեմ կարծում ես երբևէ որևէ հայտարարություն եմ արել, որը չեն փորձել մանիպուլացնել։ Ես կզարմանայի, եթե չփորձեին դա անեին, չէ՞։ Հիմա այսպիսի վիճակում ենք, հիմա պետք է պայքարենք, մենք երևի բոլոր այդ խոշոր միավորներից ամենից ուշն ենք սկսել ընտրապայքարը, քարոզարշավը դեռ չի սկսել, sense պաշտոնական այդ քարոզարշավի փուլը մտնելու ենք եւ փորձելու ենք համոզել մեր ընտրողին, որ ճիշտ ընտրությունը Հայաստան դաշինքն է։